Միջքաղաքային էլ չկա տրանսպորտ, տաքսիներ են մենակ։ Վանաձոր Ստեփանավան, Վանաձոր Ստեփանավան ավտոբուս չկա, ավտոբուս չկա։ Չէ, տաքսի։ Գծի տաքսիներն Ու քանի տարի ա որ չկա։ Էս 10 տարի արդեն չունենք, ցավը։ Հիմա լավ, 10 տարի ա չունեք, ինձ մի հատ ասեք, 21 թվականին ՔՊ-ն ինչքան, քանի տոկոս ձայն ա հավաքել Ստեփանավանում։ 49։ Ինչքան։ 49։ 49% ձայն ա հավաքել Ստեփանավանում։ Լավ էլ արել ա, որ ավտոբուս չի դրել։ Ասեմ, լավ էլ արել ա, որ ավտոբուս չի դրել։ Հա, ժողովուրդ ջան, ավտոբուս չկա, բան չկա, գնում եք, քվեարկում եք, ՔՊ-ին առավելագույն ձայնն եք տալիս, հետո ասում եք չկա, իհարկե չի Գալի լինելու։ մեզնից ավտոբուս եք ուզում։ Հետո գիտեք վատը ինչն ա, Ասա։ որ մենք ընտրվենք, ասելու ենք, այս անցած անգամ նրանք ոչինչ բան չեն արել, էլի ընտրվել են, հիմա մենք էլ կարանք ոչինչ չանենք, էլի ընտրվենք։ Ճիշտ հասկացեք, ժողովուրդը իր քվեով պատժում այն իշխանությանը, որ իր խոստումները չի կատարում, որ վատ է վերաբերվում տվյալ դեպքում քաղաքացուն։ Հիմա եթե դու չես պատժում, ինքը համարում ա, որ ինքը ամեն ինչ կարա անի, մարսելու ա։ Եթե իշխանությունը սովորեց, որ ինքը կարող է խոստանալ եւ չանել, այդ իշխանությունը լկտիանալու ա։ Ձև չկա, որ չլկտիանա։ Հա, իհարկե։ Բայց քաղաքացու ձևը իշխանության վրա ազդելու քվեն է։ Քվեով պատժում ա։